Ռուսաստանի արտգործնախարարը հերքել է լուրերը, թե Մոսկվան մայիսին ինքը դադարեցնի պատերազմը։ Ուկրաինայում ռազմական հատուկ գործողության ավարտն արհեստականորեն չի հարմարեցվի հաղթանակի օրվա հետ, հայտարարել է Լավրովը։ Նրա խոսքով Մոսկվայում պատրաստվում են մեծ շուկով նշել մայիսի 9-ը, բայց ռազմական գործողության ընթացն ու ժամկետը առաջին հերթին կախված են քաղաքացիական բնակչության և ռուս ինձարայողների անվտանգության ապահովման ռիսկերից։